Իրադարձությունների քրոնիկաների եթերում Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլին մասնակցել է Թուրքիայի հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմակալության արարողությանը։ Երթմակալության արարողությունը տեղի էր ունեցել Անկարայում Թուրքիայի հանրապետության նախագահի պալատում։ Միջոցառման հյուրերին դիմել էր Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Երթմակալությունից հետո Բաշտասիճան հյուրերին Թուրքիայի հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հյուրընկալել էր Չանքայա պալատում ճաշկերույթի։ Երթմակալության արարողությանը ներկա են եղել շուրջ 100 երկրների ներկայացուցիչներ, այդ թվում պետական ղեկավարներ, վարչապետներ, ինչպես նաև բարձրաստիճան պատվիրակություններ և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Ներկա է եղել նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։